Գետները փաստում են, որ աշխարում քիչ կան այդպիսի երկրներ, եւ աշխարի գիտական միտքը դեռ չի կարողանում ստույգ կանխատեսել կոնկրետ որտեղ, երբ եւ որ ժամին կարող է երկրաշարժ լինել։ Այսօր, այսպես ասած, գիտական եւ գործնական առումով կանխատեսել երկրաշարժը կոչում է որոշել, ասել նախորոք, թե երբ, ինչ ուժգնությամբ եւ որտեղ տեղի կունենա երկրաշարժը։ Ցավոք սրտի, այսօր աշխարում այդ խնդիրը լուծված չէ, որովհետեւ երկրաբանական գործընթացները, որոնք տեղի ունենում տասնյակ, նույնիսկ հարյուրավոր կիլոմետր երկրակեղևի ուրեմն ընդերքում, հնարավոր չէ մանրամասն ուսումնասիրել եւ ընդհանրապես այսպես կոչված երկրաշարժի մոդելը դեռևս հստակեցված չի։ Բայց դա չի նշանակում, որ ուրեմն մենք չենք զբաղվում կանխատեսման խնդիրներով, նույնիսկ բժիշկները չեն դադարում զբաղվել քաղցկեղի ուրեմն բուժման խնդիրներով։ Երկրագնդի կյանքն է, ընդերքում շարժվում են սալերը, մակերեսին ավերակ դառնում տները։ Երկրաշարժի սև օրենքն է։ Անտունների թիվը քիչ չէ Գյումրիում։ Երկար նայես Թագուհի մայրիկը, եկել նկարահանում են, ինչ են ուզում։ Ստեղ տուն չես գտնի, որ Յարեն լրիվ փակված է մի, ամեն տուն մեր Յարեմ ունի։ Իր վերքի մասին Թագուհի մայրիկը չխոսեց, մրսած կլինեք ասած, թե տակացնեմ։ Ինչ ասեմ, ազիջ ջան, լավ, քեշ կաբրինք, ցավը տանեմ։ Բայց ես տուն կուզեմ, էլի թորների համար տուն կուզեմ, երեխեքի համար տուն կուզեմ, մեռնիմ, երեխեքս տունը տեսնեմ, նոր մեռնիմ։ Քանի տարի է, որ ես տնակում եմ։ 20 տարի, ու տեղ չեն գնացել մեռնի աշկերտ։ Մենք ժաշկելա բլավ, մեր շենքի տեղը նստած ենք, ամուսինս գելներ գործենք, կուկա շենքի վրա կաշխատեր, որ մեզ տուն տան։ Ես ստից տեղ չեմ ելա, արի թորների տուն չտա, մեռնի մե ասեղ դի մեռնի։ Ցուր չի լինում այս տանը, ոնց ուր։ Վա, ցուր դե, ցավը տանեմ։ Իրգունը փոցում գկծեմ, երեխեքս կգնին տեղի մեջ, գպարգինք, առավոտը կելին, ամեկը իրանց կերտան, ես են նորից տուն, ահա։ Իպա ինչի ամբողջ օրը չեք վառում, որի։ Պետ չունին կտկան, ազիշ ճան, պետ օրյանի գվարեմ, չի չեմ վարի, պետ չուն։ Քանի հոգով եք ապրում։ Հինք հոգով, հինք։ Դուք, ձեր Թորս, երկու թորս, տղես, հարսես, ես, վերջում ես եմ։
Ha, Valajan. Թողի։ Ես մի փոքր տեղը ո՞նց է պետք անում։ Է, ի՞նչ ենք, յոլա բդեշ տանք, ազիս ջան, դոմիգե ի՞նչ ենք։ Ցավը տանեմ, դոմիգե։ Իսկ հույս ունեք, որ տուն կունենա, կողա ձեզ ինչ-որ հույս տվել։ Ով ես իմ գուկան գսեն այս տարի կսարկեն, գալող տարի կսարկեն, այսպես կսելով նստած են 20 տարի։ Սարկում են, որ տուն տան։ Հա, սարկեն, բդի գան գսեն, բերեմ, բդի սարկեն, ես իմ։ Քանի տարեկան ես, մայրիկ։ 36 թիվը, հաշիվի ազիշ ճա։ Հաշվեցի, 72 տարեկան է փաստորեն, 20 տարի տնակում է ապրել։ 52 տարեկանից սկսած մի ամբողջ կյանք, ժամանակավոր կյանք, ու տնակի պատերի մեջ էլ ծերացել է։ 2 տասնամյակը քիչ է եղել, որ մոռանա սարսափը, 20-ամյա իր վերքը։ Ուհ, դուշմանը չտեսնի, հիչ մարդ չտեսնի, հիչ մարդ։ Ուհ, իշաշկը շատ անտանելի բաներ, հիչ մարդ թող չտեսնի։ Դուք հիշում եք, որտեղ էիք դուք այդ պահին, ինչ էիք անում։ Այդ պահին ես խանութը հավաքարար էի։ Խժոց օր եկավ շենքին, թորս հարսից գիրգը լողծել, դի կողքը գնացի գործի։ Օր խժոց եկավ, վարիչիսի, իզիշ ցենե, սավ դի կուշ ճաշկի։ Բայց չհասկացա իր ծևի դուս բերելի, վերևի սկան քարերը, եկելին ու ապրանք տանին հաշվանտանի խանութեր, չէ։ Այդ տղեն ասպես դոշից զարգից ու վայսա, մնաց իր տագը, սինչը մնաց է, քաշեց ու ձիսպես զորդեց ինքնը փախա։ Նայեմ ու շենքի մոխի իր հող, խառնված է չեղ, մենակ խժայգը, մենակ խժայգը, երեխեքս, երեխեքս։ Ուի չտեսնի ժողովուրդը հեշ բան, պես բաներ չեն աստված հնի բարեր։ Անոթևան բազմաթիվ քաղաքացիներ մնացին։ Պարտադիր պետք է իրականացվի բնակարանային շինարարություն, որպեսզի մենք կարողանանք մեր քաղաքացիներին ապահովենք բնակարանով եւ ի վերջո զերպազատվենք այդ տնակային տնտեսությունից, որը որ դուք տեսաք, որ անհնար է տեղ ապրել, որովհետեւ դա փաստորեն ժամանակավոր տնակներ էր կոչվում եւ պետք է այդտեղ ընդամենը ապրեին 2-3 առավելագույնը 5 տարի, իսկ մեր ժողովուրդը արդեն այդտեղ բնակվում են 20 տարի։ Առանց կոմունալ հարմարությունների։ Հասցեն Հանրապետության երկրորդ քաղաք, տնակ 233, կոտորակ 027։ Այս օրինակ հասցեները քիչ չեն այս քաղաքում։ Գյումրիին գումարած մարզի մյուս բնակավայրերը, անութևանների թիվը դառնում է 4650 ընտանիք, ինչը փոքր թիվ չէ անշուշտ։ Մարզի ղեկավարը խոստովանում է, անութևանությունն այստեղ միակ խնդիրը չէ այսօր։ Համարյա ամբողջ արդյունաբերական համալերները, ամբողջ արդյունաբերական հանգույցը քանդվել է եւ այսօր իհարկե նաեւ այդ մեծ գործարաններով, եթե բաներ լիներ, չէին կարող աշխատել։ Հիմնականում գիտեք, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվողներն են, իհարկե մեծ թվաքանակի կազմում, որովհետեւ չկա աշխատատեղ մեր ժողովրդին աշխատելու համար, դրա համար էլ հիմնականում, ինչպես գիտեք, արտագնա աշխատանքի են գնում մեր համակաղակացինները և մեր մարզի բնակիշները, որոնք որ այստեղ չեն կարողանում համապաստան աշխատանք գտնել։
Կախաբելով նգարիր բալաջան։ Հա մարդուր ջան։ Աբրե արևետ։ Սա մարդուր ջան։ Կոնել ապան մեղներ ծերս ես կեզ հուրած ջիրով։ Շնորհակալ եմ։ Մարդուր ջան։ Ես ընդի կնգարեն որ մեռնեի ջանի։ Որ մեծուն տա։ Բա դրա համար ենք ուզում։ Է, չեք բանի չեմ հավատա բալաջան, դու մար։ Ինչ ես, բան չկա։ Մի նկարը տղա։ Չեմ նկարում։ Խայդարակ են ես ընձի։ Հմելը։ Մի նկարը։ Ոչ կերան ունենք, ոչ պետ ունենք, ոչ տուն։ Ուր դիտ բայց սարկենք փալաջան, չենք կրա ունենա։ Չենք կրա ունենա։ Ես ձեր տուննա։ Չէ, ուրիշի տուն է ասիկ։ Թորիս տուն, է, եկել եմ։ Ես ճայլությունը բա ուր ասախ տատիկ։ Գնացել են, ասել է մի այնա, գենել է մի այնա, ծա գնացել են, բալաջան։ Ուր են գնացել։ Հա։ Ուր։ Ռուսաստանները, հա մեկը մետեղն։ Ուրդեղ հաց են գտել, գնացել են, երեխեքին առը գնացել են։ Ով կա։ Ուքել եք մի այնակ։ Հա։ Ուքել եք մի այնակ։ Հա, եկել եմ մի այնակ, բալաջան։ Որքան է պետք այսպես խփել քարին հաց քամելու համար։ Ավելի պարզ խփել այնքան, որ փշրվի երկաթը առանձնանա, որ հետո հաց դառնա։ Սա սոցիալական հարց է, սա նաև ամբողջովին կառուցված թաղամասը քանդելու հարց է, սա քարուքանդ եղած մուշ թաղամասն է։ Մնացին սովետական միության շինարարների հետո մնացին բազմաթիվ կիսակառույց շենքեր, այհենց դա այդ մուշ թաղամասն է։ Դա հենց մեր 58 թաղամասի ընկած այդ տարածքն է, որտեղ իհարկե մեր, ինչպես գիտեք, մեր ժողովրդը պարապ չի մնում, ինչպես կարելի ասել, նաև այդ արմատուրաները իրոք քանդեցին, հանեցին։ Մարսպետը իհարկե մեղմ է ձևակերպում։ Որ չքանդվի։ Հա, համարը պատրաստի շենքը քանդվել, եկել է ասել մի օրվա, որ արդեն հնար չկա, պետքա քանդվի։ Դա ես, դա իհարկե ցավելով եմ ասում, որ իրոք դա ինչի ու ասեցի, որ կան նաև այդպիսի, իհարկե թույլ են տվել, պետք է թույլ չտային, միայն դա չէ, որ թույլ են տվել, եւ նաև մի շենքերի հիմքերն էլ են քանդել, եւ այդ արմատուրաները հանելը, դե գիտեք, որոշակի դրամական միջոցների հայթայթում է դա, որոնք որ կատարել են։ Ես գտնում եմ, որ շատ սխալ ենք վերաբերվել եւ մենք մեր մասին չմտածելով մեր ժողովուրդը դա իրականացրելա, իսկ թվում է սրանից հետո դա հաշվի առնելով մեր ժողովուրդը նման բան իրան թույլ չի տա, որպեսզի եղածը քանդի եւ մնա նորից նույն տնակներում, մնա նորից ամոթեվա։ Շարունակում է վերականգնվել Հանրապետության երկրորդ քաղաք Գյումրին։